Շնորհակալ եմ։ Ես կարճ կխոսեմ։ Հիմա երևի մտածում եք, թե սա արվեստի մարդ է, ինչ գործ ունի քաղաքականության հետ։ Ասեմ, քաղաքականության հետ գործ ունեմ այնքանով, որքանով իմ համեստ քվեն տալու եմ իմ նախընտրած թեկնածուին այնպես, ինչպես յուրաքանչյուրդ։ Եվ քվեարկելու եմ հանուն արժանապատվության, հանուն ազգային արժեքների, հանուն վաղվա Հայաստանի։ Սիրելի բարեկամներ, Հայաստանում եւ այլուր կարելի է տեսնել Սամվել Կարապետյանի արած գործը՝ ճաշակով, որակով, մնայուն, եւ ես հավատացած եմ, որ նա իր գործը, հայրենանվեր գործը, կշարունակի արդեն ոչ որպես բարերար, այլ որպես առաջնորդ։ Ճիշտ առաջնորդ, ուժեղ, ուժեղ առաջնորդ։ Սիրելի բարեկամներ, մեզնից առավել ով գիտի խաղաղության գինը։ Բայց խաղաղություն մեկի հետ, ում համար Սևանը Գյոյչայ է, Երևանը Իրևան է, Հայաստանը Արևմտյան Ադրբեջան, սա է խաղաղություն։ Սա խաղաղություն չէ։ Սա վախկոտի ու թույլի խոնարհում է։ Ժամանակն է վերագտնելու մեր արժանապատվությունը եւ շտկելու մեր ազգային ողնաշարը։ Հունվարի 7, պատասխանատու օր եւ անդառնալի պահ։ Թերևս սա մեր, վախենում եմ ասել, բայց վերջին հնարավորությունն է։ Ուժեղի հետ կլինենք ուժեղ, իսկ թույլի հետ չենք լինի։ Այո։